Salut chère classe, c'est l'heure de la leçon de français. Aujourd'hui, on va continuer la leçon sur le mode impératif. Mais tout d'abord, on va faire un petit rappel. Vous voyez un exercice. Il faut conjuguer le verbe à l'impératif. Tâchez de le faire sans faute et revenez vite dans la classe. Je vous attends. Voilà, on va corriger ensemble. Pour la correction des fautes, vous pouvez prendre un stylo rouge, comme je le ferai. Martine, dépêche-toi de finir ta salade. Si vous voulez des cerises, venez les cueillir vous-même. Va dans ta chambre. Ne regarde pas ton image. Monsieur, ayez de la patience. Tu vas tomber. Sois attentif. Aujourd'hui, on va parler de la place des pronoms compléments à l'impératif. Et pour aujourd'hui, on va réviser les pronoms compléments d'objets directs ou indirects, la place des pronoms compléments dans la phrase, l'emploi simultané des pronoms compléments dans la phrase et on va apprendre la place des pronoms compléments à l'impératif, l'emploi simultané des pronoms compléments à l'impératif. Սիրելի սովորող, ինչպես արդեն հասկացաք, այսօր մենք շարունակում ենք ուսումնասիրել ֆրանսերենի հրամայական եղանակի կազմությունը։ Այսօր մենք սովորելու ենք խնդիր դերանունների տեղը հրամայական եղանակի ժամանակ։ On va réviser les pronoms compléments d'objets directs. Me, te, le, la, elle, apostrophe, nous, vous, les. Les pronoms compléments d'objets indirects sont me, te, lui, nous, vous, leur. En et y sont aussi les pronoms compléments indirects. Lorsque le verbe a deux compléments, direct et indirect, tous les deux se placent devant le verbe et le pronom complément indirect précède le pronom complément direct. Սիրելի սովորող, այս նախադասության մեջ գործածվել է երկու խնդիր դերանուն՝ ուղիղ խնդիր դերանուն եւ անուղղակի խնդիր դերանուն։ Այն քեզ համար կարող է փոքր բարդություն առաջացնել, բայց ուշադիր, որ կարողանաս ճիշտ հասկանալ դասը։ Je te le promets. Ունենք երկու դերանուն՝ t եւ l։ Պետք է որոշենք, թե որտեղ դնենք նախադասության մեջ։ Նախ մենք հիշում ենք, որ խնդիր դերանունները դրվում են բայից առաջ։ Դա շատ լավ տեսնում ենք։ Իսկ ինչպես որոշենք, սկզբում t խնդիր դերանունը դնենք, թե l խնդիր դերանունը դնենք։ Ուշադիր, եթե նախադասության մեջ ունենք երկու խնդիր դերանուն, առաջինը դրվում է անուղղակի խնդիր դերանունը, իսկ հետո դրվում է ուղիղ խնդիր դերանունը։ Je te le promets. Երկրորդ, il nous l'explique. Nous անուղղակի խնդիր դերանուն է, l ուղիղ խնդիր դերանուն է. Si les deux pronoms sont de la troisième personne, l'ordre est inverse. Le pronom complément direct précède le pronom complément indirect. Եթե նախադասության մեջ գործածվել է երկու խնդիր դերանուն եւ երկուսն էլ երրորդ դեմքով են գործածված, այդ դեպքում պետք է ուշադիր լինենք եւ հստակ իմանանք նրանց տեղը։ Je les lui donne. Հետևյալ դեպքում առաջինը դրվում է ուղիղ խնդիր դերանունը, իսկ հետո դրվում է անուղղակի խնդիր դերանունը։ Je les lui donne. Il leur explique. L'un ուղիղ խնդիր դերանուն է, l'autre անուղղակի խնդիր դերանուն է. Les pronoms compléments d'objets directs sont me, te, le, la, elle, apostrophe, nous, vous, les. Ես փորձել եմ կրկին օգնեմ քեզ վերհիշես խնդիր դերանունները, ուղիղ խնդիր դերանունները։ Me, te, le, la, elle, ապաթարց, nous, vous, les. Իսկ որոնք են հրամայական եղանակում գործածվող խնդիր դերանունները։ À l'impératif, on emploie
moi, le, la, nous, les. Les pronoms compléments d'objet indirect sont me, te, lui, nous, vous, leur. Փորձիր վերհիշել անուղակի խնդիր դերանունները me, te, lui, nous, vous, leur. À l'impératif, on emploie moi, lui, nous, leur. Maintenant, on va parler de la place des pronoms compléments à l'impératif. Իսկ հիմա մենք կտեսնենք խնդիր դերանունների տեղը հրամայական եղանակի ժամանակ. À l'impératif, à la forme affirmative, le pronom complément se place après le verbe. Հրամայական եղանակի ժամանակ հաստատական ձևում խնդիր դերանունները դրվում են բայից հետո. Par exemple, attendez-les, accompagnez-nous, explique-lui. Au lieu du pronom me, on emploie la forme tonique moi. Ուշադրություն, me խնդիր դերանունը հրամայական եղանակի ժամանակ դառնում է շեշտված moi ձևը. Attends-moi. À l'impératif, à la forme négative, le pronom complément se place devant le verbe. Ուշադրություն, ժխտական հրամայական ձևում խնդիր դերանունները դրվում են բայից առաջ. Ne le dessine pas, ne nous appelez pas, ne lui écris pas, ne leur téléphonez pas. Maintenant, on va parler de la place de pronoms à l'impératif. Իսկ այժմ ձեզ կներկայացնեմ, թե որտեղ է դրվում խնդիր դերանունները հրամայական եղանակի ժամանակ եւ պետք է գործածենք երկու խնդիր դերանուններ. Ուշադրություն, նախ մի հատ նորից վերհիշենք առհասարակ որտեղ են դրվում խնդիր դերանունները. Ուշադիր, tu me le promets. Ինչպես դու արդեն գիտես, դրվում են խոնարհվող բայից առաջ, եւ եթե ունենք երկու տարբեր դեմքի խնդիր դերանուններ, առաջինը ընտրում ենք անուղակի խնդիր դերանունը, երկրորդը դրվում է ուղիղ խնդիր դերանունը. Tu me le promets. Հիմա նայենք տվյալ նախադասության հրամայական եղանակի գործածությանը. Promets-le-moi. Հրամայականի ժամանակ բայից հետո դրվում է ուղիղ խնդիր դերանունը, իսկ հետո դրվում է անուղակի խնդիր դերանունը. Vous nous les donnez. Հետևյալ նախադասության հրամայական եղանակը կազմվում է հետևյալ կերպ. Donnez-les-nous. Եվ ինչպես դուք տեսնում եք, le ուղիղ խնդիր դերանունն է, նոր nous անուղակի խնդիր դերանունն է. Հիմա փորձենք այս նախադասությունները ներկայացնել ժխտական ձևով. Ne me le promets pas եւ ուշադիր. Ժխտական կազմության ժամանակ դասավորվում է ինչպես դու արդեն գիտեիր, այսինքն սկզբից դրվում է անուղակի խնդիր դերանունը, իսկ հետո դրվում է ուղիղ խնդիր դերանունը. Ne me le promets pas. Ne nous les donnez pas. Vous avez déjà connu les pronoms compléments en et y. Ils sont aussi les compléments indirects. Il y répond, il en parle. Տվյալ նախադասության մեջ փորձել եմ վերհիշես an եւ y անուղակի խնդիր դերանունների տեղը. Maintenant, on va parler de la place des pronoms en et y à l'impératif. Իսկ հիմա որոշենք նրանց տեղը հրամայական եղանակի ժամանակ. Pensez-y, n'y pensez pas. Հաստատական ձևում այն դրվում է բայից հետո. N'y pensez pas, ժխտականի ձևում այն դրվում է բայից առաջ. Participe-y, n'y participe pas. Ուշադրություն դարձրեք եւ վերհիշեք. Եզակի թվի երկրորդ դեմքի s-ը առհասարակ առաջին խմբի բայերի ընկնում է հրամայական եղանակի ժամանակ, բայց եթե մենք հրամայական եղանակի գործածության ժամանակ գործածում ենք y անուղակի խնդիրը, այդ դեպքում բարեհնչյունության համար s-ը վերականգնվում է participe-y, իսկ ժխտականի դեպքում այն նորից ընկնում է n'y participe pas. Profites-en. Նույն կանոնը վերաբերվում է նաև profiter բային, profiter առաջին խմբի բայ է, եւ նորից վերհիշենք բոլոր առաջին խմբի բայերի հրամայական եղանակը կազմելու համար եզակի թվի երկրորդ դեմքի s-ը ընկնում է. Տվյալ դեպքում, քանի որ an եւ y անուղակի խնդիրները սկսվում են ձայնավորով, բարեհնչյունության համար s-ը վերականգնվում է profite-en, բայց ժխտականի դեպքում նորից այն կորցնում ենք. n'en profite pas. Parlons-en,
n'en parlons pas, achètes-en, n'en achète pas. Mes super apprenants, aujourd'hui, nous avons parlé de la place des pronoms compléments à l'impératif. Et pour renforcer vos connaissances, j'ai préparé un exercice très intéressant et vous pouvez trouver le lien de cet exercice dans la description de cette leçon. Voilà, c'est fini pour aujourd'hui et je vous souhaite une très belle journée. À la prochaine!